Սիրելիներս, բարի լույս, հուսով եմ բոլորդ լավ եք, մենք նույնպես լավ ենք, մեզ մոտ լույսը բացվել է, օրը սկսվել է, և ես պատշգամբում, այսես ճոճորվելով, սուրջ եմ խմում, տեսնեք իմ այս մեծ բաժակնա, ուրեմն այսօր շատ հագեցած օր է լինելու ինձ համար, համար մեծով եմ խմում, դուք գիտեք, որ ես առավոտյան սիրում եմ այս մեծ բաժակով, բայց ինքը լիքը չէ, ուղակի բաժակն է մեծ, և այսօրը լինելու է երեկվա օրի շարունակությունը, հիշում եք չէ, միասին մինչև ուշ գիշեր խմորեղեն էինք պատրաստում, և ասեցի, որ հյուրեր ունենք այսօրվա համար, և էլի գործեր ունեմ. Հիմա կասեք, բայց ինչի ես նստել այսպես քո համար, բա գործերը ո՞վ կտանի. Դա սիքանի կարա մի քիչ այսպես նստեմ, սուրճս վայելեմ ու հետո անցնեմ գործի. Հյուրերը գալու են ցերեկվա կողմ, երեկոյան չէ ցերեկը, ես դեռ ժամանակ ունեմ, մի խոսքով սուրճս խմեմ և գնանք միասին տեսնենք Արմինեն ինչեր է պատրաստում, ինչպես է դիմավորելու իր հյուրերին, նախորոք ասեմ, որ ոչ մի առիթ չկա, ուղղակի մեր ընկերներն են հյուրեր ասելով, իրենք մեր ընկերներն են, որոշել ենք այսօր մեր տունը հավաքվենք, այստեղ պատշգամբում խորոված անենք, նստենք, զրուցենք, ժամանակներս անցկացնենք միասին, դե ես էլ ինչպես յուրաքանչյուր հայկին, սիրում է, որ մի քանի տեսակի բաներ պատրաստի իր հյուրերի համար, ես էլ դե արդեն խմորեղենը պատրաստել եմ, այսօր էլ ուզում եմ գաթա պատրաստեմ, և մի երկու այդպես բաներ կա պատրաստելու, թաբուլ են երեկվանից թրջել եմ, բրխուրը մնացել եմ, սուրճս խմեմ ու գնանք խոհանոց, մնանք խոհանոցում այսօր. Դե սիրելիներս, բոլորի ցանկանում եմ հրաշալի օր, և մնացեք մեզ հետ մինչև վերջ։ Ժողովուրդ ջան, եկել եմ խոհանոց ու այսօր ինձ թվում է մինչև հյուրերի գալը ես կմնամ խոհանոցում, Դավիթ ինչպես միշտ ինձ հետ է, հիմա ցույց տամ, թե չեր եմ պատրաստում, սկսել եմ արդեն, մեզ մոտ այսօր հրաշալի եղանակ է, արևը լավ տաքացնում է, ափսոս չենք կարող դուրս գալ հիմա մանգալու, քանի որ մաման գործի անում, բայց ընթացքում պապան Դավիթին կտանի, Կարենը գնացել է խանութ, տեսակ, երեք միասին գնացել էինք խանութ, գնումներ էինք արել, արի ու տես էլի պլիկը պակաս բաներ կա, ես էլ այստեղ սկսել եմ պատրաստական աշխատանքները, համեղություններ ենք պատրաստում, դե հիմա ցույց տամ ինչ եմ արդեն սկսել պատրաստել, մինի պիցաներ եմ պատրաստել, մնումա վրան ձուկ եմ, հիմա կասեմ ում բաղադրատոմսն է սա, և տեղափոխեմ ջեռոց, Դավիթը այստեղ հենց ես միացնում եմ կամերան, ինքը սկսում է, հա, հա, ինչ էի ասում, Դավիթը բանաներ ուզում տվեցի, այս բաղադրատոմսը տեսել եմ իմ շատ սիրելի Աննայի ալիքում, Բոնապետի, նա էր պատրաստել, և ես տեսա ու ասի, սա իսկական ինձ համար է հեշտ, համեղ, արագ պատրաստվող մինի պիցաներ, նախ ուտեստ։ Անպայման կտեղադրեմ իր պատրաստման եղանակը, ես ցույց չտվեցի, մոռացա նկարահանել, պատրաստեցի, հետո հիշեցի, որ մոռացա նկարահանել, բայց անպայման կթողնեմ հղումը Աննայալիքի, ցանկացողները կարող են դիտել, թե ինչպես են պատրաստում, մեջը տոմատի մածուկ է խմորի վրա, աղացած պանիր է հարկավոր, ինձ մոտ շերտավոր խմորն է, պանիր, պանիրների տեսականի ինչը, որ դուք նախընտրում եք, այն էլ կարող եք դնել, կանաչիներ եմ ավելացրել, սող, համեմ և մաղադանոս, վերջ, այսքանը, հիմա իրանց տեղափոխենք ջեռոց, տեսնենք ինչքան գեղեցիկ և ախորժելի տեսքում են, որպես նախուտեստ, ինձ թվում է շատ համեղ կլինի, դեռ չեմ փորձել, վրան համի քիչ քունջուտի հատիկները, սերմերն եմ ավելացրել, այս մինի պիցաների խմորը
Աննայի բաղադրատոմսում կա խմորը ինքն է պատրաստում, ինձ թվում է այդպես ավելի համեղ կլինի, բայց ես այսօր, ինչպես նշեցի, պատրաստում եմ, պատրաստել եմ շերտավոր խմորով։ Այստեղ է գալի կարմրաթուշ, մեր հայկական ավանդական գաթան։ Գաթան մեր սեղանը գեղեցկացնում է։ Այստեղ երեկվա մեր միասին պատրաստած խմորեղենն է։ Աշխատանքը եռում է, գնանք այն կում տեսնենք այն կում ինչ է կատարվում, Կարենը խորովածն է անում, Դավիթն ու Վարդիկը իրենց համար նստած են, մուլտֆիլմ են դիտում, մի քիչ էլ ֆրի եմ դրել։ Ահա, միշտ ես սրանցից եմ առնում հատուկ ֆուրի համար, և իրա մեջ եփում ենք։ Հա, թաբուլե եմ պատրաստել, հիմա չեմ դնում, հենց կգա նոր, հետո սալատ եմ պատրաստել, և ոչ, դե բանջարեղեն, խորոված, գնանք տեսնենք ինչ են անում այն կողմը։ Մեր հայկական գեղեցիկ սփռոցը, խորովածը, ով է կա։ Մովիկեն է գնել փարակ արելախանի դիրա։ Ինչու լավ եղան է այսօր։ Մի քիչ քամի ու, բայց տաքա, մենք տեսնենք ինչ է թե։ Նա բացեմ։ Պշտը, ույի, տաքա, պշտը ժումալա, բանջարեղեն էլ ունենք, ապ, մի խոսքով համեղ հուտան, շատ համեղ հուտանք էր։ Եթե չես անում, հի՞, հետա պակում ավրես դուրը։ Պակում ես մամայի վրա դուրը։ Հես այն էլ են կանգա դուր այդ խաղաս, հա պպուշ ես, հա, իսա գալիսա։ Բարում ես, չկո, պրծավ ասում է։ Միացրայլի բարը։ Սղաց, ծապատալի, ոչից։ Ա, էլ է կանեք էլ է դուրախաց էլ ես, պոպուս ես։ Դավայ, դար, պարը։ Ա, բրավո։ Ապ, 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 Չէ, չեմ դատրում, հա, բրավ, բերջում էլ ընգնում այդ տենց։ Այդ այդ եմ իսկ ես։ Ասմար ելենքա։ Նորից բարի օր, այո, նորից եմ բարևում, որով հետև մեզ մոտ նոր օր է, երեկ մինչև հյուրերին ճանապարեցի, հավաքեցի, մաքրեցի, տեղավորեցի, արդեն էլ ուշեր, վլոգը մնաց կիսատ, և շարունակում ենք այսօր։ Շատ լավ ժամանակ անցկացրեցինք մեր ընկերների հետ, համեղ-համեղ կերանք, ամեն ինչը շատ համով էր, իրենք էլ հավանեցին, այդ մինի պիցաները մեր հյուրերն էլ շատ-շատ հավանեցին, հաջորդ անգամ, բայց ուզում եմ փորձել հենց Աննայի պատրաստած բաղադրատոմսով, այսինքն խմորը ինքն էր պատրաստել, այդպես կարելի է փորձել, և այսօր նոր օր է։ Այս անգամ էլ կլինի երկու օրվա վլոգ, ինչ ենք անում, այնպես միշտ առավոտյան արթնացել եմ, Դավիթով իրան կերակրել եմ, սուրճս խմել եմ, և եկել եմ խոհանոց
ու պատրաստել եմ ինձ համար իմ համեղ անկրկնելի նախաճաշը։ Առաջի անգամը չէ, որ ես ցույց եմ տալիս իմ ամենասիրելի նախաճաշը, բայց այսօր ուզում եմ անպայման ցույց տալ, հիմա կասեմ ինչի համար։ Դե գնանք տեսնենք Արմինեն այդ ինչ նախաճաշա իր համար պատրաստել։ Ահա սիրելիներս, մի հանդուկ տեսեք ինչ գեղեցկություն, ինչ համեղ, օգտակար, աշխարհի ամենահամեղ նախաճաշն է սա ինձ համար, եւ ինքը ավելի գեղեցիկ եւ ախորժելի է այս կոկոսիկի մեջ։ Կհիշեք, միասին էինք գնացել Սուպերուից եմ վերցրել, եւ ձեզ ասում էի կգնամ էլի կվերցնեմ։ Ընդամենը 2 օր հետո գնացի, որ 4 հատ էլ գնեմ, արի ուտես շողովուրճան չկար։ Այո, վերջացել էր։ Ուրիշ գույները կար, այն խառը մոտիվները մեջը, բայց հենց այս ոսկեզոծը ես հենց իրեն էի շատ հավանել, այս գույնը էլ չկար, մի հատ էլ չէր մնացել, փաստորեն ուշացա։ Բայց մտածում եմ, ասում եմ, լավ էր գոնե այս մեկը գնեցի, որովհետև ինքը շատ սիրուն է, յուրահատուկ, եւ հա նշեմ, որ իր ինքը որպես դեկորատիվ աման չէ, այլ կարելի է իր մեջ սնունդ դնել, բայց լվանալը խորուրդ չի տրվում դնել ամանները լվանալու սարքի մեջ։ Ես ձեռքով եմ այսպես արագ-արագ լվանում եմ եւ տեղավորում եմ, դեռ չեմ դրել եւ շուտ կփչանա, իսկ ամեն դեպքում եթե դնենք աման լվանալու սարքի մեջ, կարող է եւ ինքը փչանա, դրա համար ձեռքով նախընտրելի է ձեռքով լվանալ։ Այո, ինչ վերաբերվում է իմ այս համեղ օգտակար նախաճաշին, բազմիցս եմ իմ վլոգներում ցույց տվել, թե ինչպես եմ պատրաստում։ Վարսակի փաթիլները թրջում եմ կաթով, մի 10-15 րոպե մնում է, ես իրենց չեմ եփում, տարբեր ձևեր կա պատրաստելու, բայց ես նախընտրում եմ առանց եփելու, կաթով թրջում եմ, ինչ կաթ որ դուք սիրում եք, թողնում եք 10-15 րոպե, մի քիչ մեղր եմ ավելացնում, եւ ինչ միրգ, հատապտուղ, ինչ որ սիրում եք, ինչ որ ձեռքի տակ ունեք, կարող եք ավելացնել։ Այսօր ես ունեմ կիվի, հապալաս, ելակ եւ ընկույզ եմ ավելացրել, եւ տեսնում եք շողովուրճան Արմինեն իրան ինչ լավ է նայում, մի խոսքով սա իմ գեղեցիկ ամանը։ Ես սիրում եմ մատուցումը, որ այսինքն գեղեցիկ է լինում։ Եթե գեղեցիկ է լինում մատուցումը, ուտելիքը շատ համեղ է լինում եւ հաճույքով այսպես վայելում ես քո ուտելիքը, լինի ընթրիկ, լինի նախաճաշ, ամեն ինչը ես սիրում եմ այսպես գեղեցիկ։ Ափսոս, որ չկարողացա 4 հատ էլ վերցնել, որպեսզի բոլորս էլ ունենանք, բայց ասեմ, որ այս նախաճաշը մեր տանը միայն ամենաշատը ես եմ սիրում։ Դե այնպես չի, որ ամեն օր հենց սա եմ ուտում, կորկա, որ հավեսս տալիս է այդ սերիալները, սպեսիալ կայի կաթով դրանք եմ ուտում։ Մի խոսքով, սիրելիներս, ես գնամ իմ նախաճաշս վայելեմ այս համեղ, օգտակար, գեղեցիկ, անկրկնելի ինձ համար, եւ հետո կմիանամ ձեզ։ Դավիթը եկել է քուրիկի հետ նախաճաշ ուզում անի։ Էդի չես ուզում ուտես, Դավ։ Հա։ Հա։ Էդի չա ուտում նվարդիկը։ Հա, բայց չէ, դու էդի պիտի չուտես հիմա։ Այնքան համար կաթնաշոր մի հատ պատրաստեմ, թե չէ դուսի դուտես։ Դա հիմա մաման քո համար կաթնաշորով համով բանասապու որ դուտես։ Հա։ Ոյ, հոֆ, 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 հոֆ։
Դավիթը կաթնա շուրշը սկսում։ Յոգուրտով այդպես պատրաստում եմ, մի քիչ էլ հապալա, սեսա պրոստա։ Այս կաթնաշորը Գերմանիայի Lidl-ից են վերցրում։ Կա, մեր մոտ չեն վաճառում Lidl-ում, բայց Գերմանիայի Lidl-ում կա։ Այսպես իրահապալասները ինչպես չտում եմ, այս անգամ այս յոգուրտից եմ տալի, որ իրա յոգուրտները վերջացել են, դե ինքը արդեն մեզ տղայա կարողա և սա է ուտի, թթվասեր եմ կարող ունեցել, կիշտ այսպես լավ ճզմում ենք, քանի որ ինք էլ հապալասը այդպես չի ուտում, մաման էլ այսենց ճզմում է մեջը, հապալասի մեջ շատ կարևոր վիտամիններ կան, վիտամինց է, թող վիտամինները անպակաս լինեն, մի քիչ յոգուրտ ենք ավելացնում, ես ինչ համով բանա մաման սարքում քու համար, ընդա, Դավիթը խաշած ձու չի սիրում, երկոր խաշում եմ, կարակով այսպես լավ ճզմում եմ, հոտից ինքը, հա, գալիս ես մամայի մոտ, հոտից ինքը հրաժարվում է, ծվաձեղ բիբարով սիրում է, բայց խաշած ձու, Դավիթը չի սիրում, մոխմոմ մոնուտի, իրա չորկան երկարելա, մի քիչ կարելա կտրել, հա, երկարելա կո մազիկը, ոյ ոտա պքրջի չես է տենց անում, սուված ես, լեմ այդ բարևի բոլորին, դու չես բարևը, այսա բարև բոլորին, արի, արի, այսյատ ոթային պաչի կուղարդի բոլորին, պատմի, պատմի, տեսնենք ինչ կա, չկարը պատմի, ինչ էր կա, ինչ կարը պատմի, դու ես որ ինչ ես արել, առավոտյան արդնացելա, կաշանկերելա, խաղացելա, մաման իմ համար գիրկ կարթա, իմ պոչից այսենց մանա գալից է, հիմա էլ եկելա քուրիկին ասում, բան դուր ուտեմ, կատիկ դուր խմեմ, ոչ ուտենք, սոված ես, հա, դյասա պակա-պակա բոլորին գրմեմ հաց ուտեմ, ուտեմ, ուտեմ ես քեզի նստիկ, նստիկ, Դավիթը գնացել է նվարդիկի սենյակ, ու նվարդիկ իրա սենյակում, գործեր է անում, պայուսակ է իրա համար կարում, և մի քիչ խառն է, ու Դավիթ ամեն անգամ գնում է, ու ուզում է ձերկ տա, հիմա գնակ է, էդ ինչ է սարքում, ինչի, դուց եմ տանի չէ սարքում, նվարդիկը իրա համար պայուսակ է սարքում, ամեն ինչ առելա, կաշին, այսպես, ներկելա, գույներով, դեր վերջնական, արդեն պատրաստան, վարդման մա չորանա, որ կպցնես իրա, կարես, որ վերջնական պատրաստանի ծույստան։ Նկարները ուզումա կպցնի պատին, և իկեայիմ ծախում են այս, այս հարմարանքները, որպիսի սենց կպցում ես պատին ու կախում ես վրան, հիմա պետք է գնենք, որ ինք այս նկարը ուզումամ հակցնի պատի վրա, պետք է գնանք իկեա և առնենք, որ նա կարողանա այդ այս քանյուրան թատասումա չգնացինք, չգնացինք, որ նկար այդպես մնացելա, դե քանի որ նկարներից խոս գնաց, ես էլ առիթից օգտվեմ, նվարդիկին ասեք, որ իրա նկարացները հանի և ցույց տամ ձեզ, քանի որ իմ շատ սիրելի հետևորդուհիներից մեկը, Արևհատ Ադիկոզալյանը, Արևհատ ջան, ողջունում եմ ձեզ, նա վլոգներից մեկում
տեսել էր նվարդիկի նկարները եւ գրել էր, որ հույսով եմ մի օր կտեսնեմ նվարդիկի նկարները Արեֆա ջան, ես չեմ մոռացել, անպայման ցույց եմ տալու, այ հիմա եկել այդ պահը, որպիսի ցույց տանք նվարդիկի աշխատանքը։ Սկսեց Դավիթը, սկսենք այս ծաղիկը։ Երևի շատերը տեսած կլինեք, նվարդիկի ամենասիրելի նկարնա, դե ամենավերջինը, չէ՞։ Դե որ ինքը փակցրելա իր մահճակալի վերևը, գուշակի, ուրեմն ինքը ամենաշատը այս նկարն է հավանում։ Հետո նվարդը այս է, հա։ Այս նկարը նոր տեսած ինքն է նկարել, վերջին էսի չի որ նկարել ես նվարդ։ Աչքերն են։ Ապրա։ Տեսնեք ինչքան գեղեցիկ է նկարել։ Միաթ, միաթ դուք տեսեք ինչ հարել։ Հելելա նստելա նվարդիկի նկարների վրա, դկդկը յանում։ Ձի անստե։ Ձի ես նստե, ձի գար։ Էսա կոտրես նկարները։ Ուրեմն նվարդ ամենաառաջ աշխատանքը տեսա։ Էսի ոչ թե ես նկարի։ Սպասի, սպասի։ Պասի, նա տեսնենք էսի ոչ թե լա։ 2016 թվականի։ Հավ սկզբից ասում եմ։ Վայ։ Հատել ինքնա բողոքում։ Հա, ուրեմն նվարդիկի ամենաառաջին աշխատանքն է։ Պալմա։ Օփ։ Տեսնենք սա երբ է նկարը։ 2015 թվականի։ Ուր է 2015 թվականը։ Ապրես էլի։ Հա։ Հետո այս նկարն է նկարել։ Իր առաջին աշխատանքներն է։ Հա, 15 թվական։ Բոլորը յուղաներկով է նկարած։ Հաջորդ նկարը սա է։ Սեմ պլոնտ սյուր լեզ արբրը։ Հա, գանա ոնց որ կաշտան չի, չգիտեմ ինչ ալա։ Նույնպես 2015 թվականի նկար է սա։ Հետո բնապատկ է։ Սա 2016 թվականի նկար է։ Հետո գալիս է այս ծառը, չորացած ծառնա, բուն վրա նստած։ Իսկ այս թվականը 2016 թվականի նկար է։ Սա ավելի մեծ է։ Ապ, հետո ձիերը, նվարդիկի սիրած կենդանի, ամենաշատը ինքը սիրում է ձի։ Փոքր տարիքում տարել են իրեն, շատ էր սիրում գնալ ձի քշելու։ Չէ, ինքը ինչ նկարում է, ասում է գեշա չի հավանում։ Սա 2016 թվականին է նկար է։ Ինձ համար բոլոր նկարներն էլ իրա շատ գեղեցիկ են, ինքնավոր, ասում է չէ, սիրում չեն։ Հետո այս բնությունը ծով, չէ՞, ծով է նվարդ։ Գույները շատ գեղեցիկ են, այսպես աշնանային գույների մեջ, հա, շատ սիրուն է։ 2017 թվականին է նկարել։ Բանջ մրգերը, սրա գույներն էլ շատ սիրուն։ Շատ գեղեցիկ էս նվարդիկ նկարում։ Հետևորդուհիներն են նայում, ասում էլի։ 2016 թվականին էր սա։ Են թիթերը բեր։ Ոչինչ, դա քո համար է մուշ։ Վայ։ Սինյուլ սա ջիֆի յա լոնտան։ Նվարդ շատ սիրուն է, ոչինչ։
Խնդրում եմ սիրելիներս, մի հատ անպայման գրեք, տեսնեմ դուք կարծում եք, որ սա գեշա։ Ինքը ասում է շատ գեշա ու չի ուզում ձեզ ցույց տամ, բայց ինձ համար շատ սիրուն է։ Հիմա կսպասեմ ձեր կոմենտարիաներին, գրեք անպայման, տեսնեմ այդքան գեշա, որ Նվարդիկը ասում է ու չի ուզում ձեզ ցույց տամ։ Չտերանը Վարդ։ Էքան է նկարները։ Հա, նվեր ատվել, մի քանի հատ էլ ունի նվերներ ատվել։ Սա էլ Նվարդիկի նկարած նկարներն են, մի հատ էլ այնտեղ սկսել է, հեսա ցույց կտամ։ Ինքը այսպես ոնց որ մուսան առավոտյան արթնանում է, մուսան որ գալիս է, ինքը մեկ էլ տեսնում է սկսում է նկարել, եթե ոչ այսպես տարիներով կարող է որ չմնա, չնկարի, բայց իրեն տարել եմ նկարչության, մի 2-3 տարի գնացել է, հետո որ տեղափոխվեցինք Ստրասբուրգ, էլ չի գնում։ Հիմա մի հատ ցույց տամ այս, որ սկսել է։ Սա վերջացրել ես, թե չէ կիսատը։ Էս ով անը Վարդ։ Մանկա, ինչ-որ մի պերսոնաժ է նկարում Նվարդիկը, կիսատա դեռ, այս ֆոները նկարելա շատ սիրուն է ստացվում մոտիկ Նվարդ։ Ահա, սա էլ Նվարդիկին աշխատանքները, ես անպայման ցույց տվեցի, քանի որ ինչպես նշեցի, Արևհատը ցանկություն էր հայտնել, որպեսզի ցույց տանք Նվարդիկի նկարածները, դե Արևհատ ջան, ցույց տվեցինք, հիմա անպայման կսպասենք ձեր կոմենտարիաներին, տեսնենք ինչ կարծիք եք, Նվարդիկը լավ է նկարում, իմ կարծիքով այո։ Սա էլ Նվարդիկի աշխատանքներ, ամեն անգամ ասում եմ Նվարդիկ ջան, ինչու համար չես նկարում, եւ վաճառքի հանում քո նկարները, նա այսպես նոյեմբեր է զարմացած, ասում է ես իմ նկարները երբեք չեմ վաճառում, այնպես որ Նվարդիկը նկարում է, բայց չի ուզում վաճառի իր նկարները։ Մի հատ դուք տեսեք այս չարաճճին, ուր ա նստել ու ինչ ա սենց նայում։ Արի գնացինք, արի միացրինք, որտեղ ուրիշ ճար չկար, չէր թողում նկարները ցույց տանք, բայց հիմա արդեն իրան պետքա տանենք մի քիչ խաղան։ Գնանք խաղանք, տավ ես ու դու։ Արի, արի գնանք խաղանք, պուպուշ ես, արի։ Դե ինչ սիրելիներս, եկեք հենց այստեղ էլ ձեզ հրաժեշտ տամ, շատ շնորհակալ եմ, որ մնացիք մեզ հետ մինչև վերջ, հուսով եմ հավանեցիք այս 2 օրվա վլոգը, ձեզ բոլորին ցանկանում եմ հրաշալի օր, լավ մնացեք, առողջ եղեք, և մենք կհանդիպենք շատ շուտով։